Սոֆիա, հանգստացի, միշտ չի, որ բժիշկները ճիշտ են լինում։ Ինչի՞ պիտի հենց իմերը խու է դա կատարվեր, հա՞։ Մի ինկճվի, ամեն ինչ լավ կլինի։ Իսկ եթե հեղուկն ավելանա, ի՞նչ եմ անելու գոր։ Աստված չանի, մենք նույնիսկ կարող ենք արտասահման տանել ու բուժել, եթե իհարկե դու… Եթե ինչ… Դու չորոշես ազատվել երեխայից… Երբեք, ես երբեք դա չեմ անի։ Ցավում եմ եղբորդ համար։ Մեր կյանքում կարծես ամեն ինչ մի անգամից թարսվեց։ Հա, կյանքը այդպիսի բան է, երբ որ վատ շրջան է սկսվում, ամեն վատ բան մի անգամից թափվում է գլխիդ, ու պետք է կարողանաս դիմակայել կյանքին։ Բայց լավ շրջանի դեպքում էլ մի անգամից մի քանի լավ բան է լինում, այնպես որ մի հուսահատվիր, սպասիր, քո կյանքում էլ անպայման այդ լավ շրջանը կսկսվի։ Տեսնենք, իսկ քո մոտ ինչ կա։ Միկայի հետ հարաբերություններդ կարգավորեցիր։ Անհասկանալի, անհասկանալի է իր մոտեցումը, իմ քայլերի, իմ գործունեության հետ կապված, ոնց հասկանում է, մոդելային գործով զբաղվելը սիրասրտով չի։ Խանդում է։ Եթե չի սիրում, ինչի պետք է խանդի։ Չէ, երևի իմ ինքնուրույնությունը իրան անտեսելը չի մարսում։ Երևի երեխեն չէ, քեզ օգնեց, որ ուժ գտնես քո մեջ։ Հա, երեխեն մեծ ուժ է։ Իսկ ես հիմարի նման ազատվեցի իմ երեխուց, պահի ազդեցության տակ վրեժի վրա կատաղեցի ու անմեղ երեխես տուժեց։ Սխչում ես, չէ՞։ Ոչ միայն զղջում է, չեմ կարողանում ինձ ներել։ Չպետք է պահի դրության տակ այդպիսի կտրուկ քայլերի գնայիր։ Չնայած վրեժն էլ քեզ այնպիսի բան չէր ասել, որ հունից դուրս չգայիր։ Տեղս չեմ գտնում, Ալենա, ու միաժամանակ վրեժին համ սիրում եմ, համ ատում եմ։ Ծանոթ իրավիճակը։ Պաստորին հիմա այդ ապուշը քեզ ահաբեկում է, հա՞։ Հա, շանտաժանը։ Կեղտա էլի, ես էլ գիտեի, նորմալ մարդ է։ Գրող է, թե նորմալ է։ Գիտես, ես ինչի չեմ հասկանում, դու ինչի տենց շուտ գնացիր այդ քայլին։ Փալեսի, ես չեմ հիշում նման բան, նման բան չի եղել, ուղղակի չգիտեմ ոնց այդ նկարները հայտնվել ու ինքը ինձ հավաստացնում է, որ մենք քնել ենք, ես չգիտեմ ոնց է եղել, չեմ հիշում ոչ մի բան։ Հալա, հանգստացի, Սիմոն ջան։ Լավ, հանգստացի, Սիմոն ջան։ Ուղղակի ես մի բան չեմ հասկանում, եթե անգամ տենց բան ա եղել, ինչի՞ ա նկարել։ Բարձ չի, որ շանտաժան է։ Դա հոգեկան հիվանդ ա, հա՞։ Բա ինչ ա, ստիպում որ ամուսնանանք, ասում ա ստիպված եմ գնացել այդ քայլին, որ քո սերը չկորցնեմ, պատկերացնում ես, եթե չամուսնանամ, ուրեմն այդ նկարները որոշել ա հանրային դարձնի, ձեզ ցույց տա ոբշին խայտառակ ինձ։ Հայտարակ արեց ինձ, հետո մի պահ մտածում էի, մի գուցե իրոք սիրում ա, բայց եթե սիրեր, նման բան թույլ չէր տա, հորդ չէր ցույց տա։ Չես հավատացել դրա ոչ մի ասած խոսքերին, ուղղակի ես քեզ ասեմ, դրա բախտը բերել ա, որ պապան ողջ ա թողել իրան, հիմոր։ Հետո ես դրան ողջ ա թողել, բայց ես իմ ձեռներով եմ դրան սատկացնելու։ Միկա, ձեռը թողնում։ Միկա! Հենց հիմա ինձ ասա դրա հեռախոսի համարը, մամ! Միկա, որ գնաս քեզ պատմության մեջ գցես, չեմ ասի։ Ասում եմ, հենց հիմա ասա դրա հեռախոսի համարը, մամ! Միկա, չխոսես մամայի հետ տենց։ Չեմ ասի, Միկա, տուր ինձ սպանի, բայց չեմ ասի։ Լավ, Ադրիանա, գնամ, ախպորդ կանգնացրա, խնդրում եմ, գնա։
Կամ դու հիմա հավատում ես, որ ես կարող եմ մի կայ կանգնեցնեմ։ Պատմությանը չեմ գուցի մի բարեխոթին։ Սա տատին որոշել է այդ հա, որ քո հետ ապրի։ Տատին էստեղ իր անհանգիստ ազգում։ Հա, բայց իմ դեմ լարված է։ Ինչի՞, դու ինչ ես արել։ Որովհետև իրը անմտածելով թոր արմահվան մեջ մելսն էլ ամեղավոր։ Ինչի՞, որ իրանք մելսի աղբորը սպանեցին լավ էր։ Մամ, մի խառնվի խնդրում, գործ չունես, հազիվ ձեր հարաբերությունները կարգավորվել են։ Ох, ну нас бы. Гна. Тат. Че сузун мат хосес? Хосалыш чи галис. Те инзел очковаш ктаснал че сузун. Դու ինչ կապ ունես։ Այնքանով կապ ունեմ, տատ ջան, որ ես մելսի կինն եմ։ Իսկ մելսը քո թոռան դատու դատաստանի համար ամենաշատ ներգրավ տալիս։ Վերջապես հանգստացել ա, հոգին հանգստացել ա, Սեթիս մահով։ Վերջապես կարողացավ իրան գտնել։ Դատ, բայց իրան էլ է պետք հասկանալ, նա աղբորն է կորցել, հասկանում ես, այնց հավա, որ դուք հիմա ապրում եք, նա երկու տարի անդմեջ ապրում է, ամեն ասոր, ու քոթորան պատճառով է, որ նա հորն էլ կորցրեց։ Պարտեք, պարտեք, ինչ կա չկա, երեխուս վրա պարտեք։ Դատ, բայց այնպես է, որ Սեթի մահը մերսի սրտին չի նստել, նա իրոք ծանր ապրումների մեջ է։ Ծանր է տանում, հա։ Գիտեմ, գիտեմ, որ հավատալու չի, բայց ասում են ինչ-որ տեսել եմ, ինչ-որ տեսնում եմ։ Դու ինձնից մի նեղվի, ես քո դեմ բան չունեմ, անկախ ինձնից եմ չարանում։ Ինքան համովա, որ չուտելը մեղքա։ Բողոնցի։ Սկսի։ Ես կգտնեմ քո համարը, սպասի։ Լսում եմ իմ թագուհի։ Թագուհի չի։ Արքայազն, դուք եք զանգահարում թագուհուն սեռախոսով։ Խոսելու բան կա հետդ։ Մենք հիմա հետը լանում ենք ապեր։ Չէ, հետս չեղավ ապեր։ Տեղը տասա, տանըդ հարցեն, գալիս եմ։ Բատամ։ Դե դու սպասի, սպանելու եմ կեզ, գցելու եմ քալցուս տակ։ Thank you.
Ես հասանք իրար էլի։ Սպասվում էր էլի, որ նրանք կմիանան։ Ենթադրում եմ, որ նրանք միասին չեն է լինելու։ Պաստորեն Վրեժը լավ էլ սիրում էր Վիվիենին։ Հա, բայց Վիվիենը նոր հետաքրքրություն ունի։ Նույնիսկ։ Այնպես որ Վրեժը ամբողջությամբ քո տրամադրության տակ է։ Չէ։ Նա ինձ այնպիսի հարված չհասցրեց, որ ես դեռ շարունակեմ իմ կյանքը իր կողքին պատկերացնել։ Մեգի, այսպես մեծ-մեծ խոսում ենք, բայց մեկ-երկու քաղցր խոսք ենք լսում կամ մի լավ վերաբերմունքի արժանանում, անմիջապես մոռանում ենք, ինչերի միջով մեզ ստիպեցին անցնել։ Գիտես, տղամարդիկ այնքան թեթև են նայում կյանքին։ Իրանք չեն պատկերացնում, որ մեզ ցավ են պատճառում։ Այդ պահին ինչ մտքերով նանցնում ամեզ ասում են, հաջորդ վարկյանին մոռանում դրա մասին։ Կարճի շողություն ունեն էլի տղամարդիկ։ Տատին շատ ականջում, ու չգիտես ինչի իրան մեղավոր ազգում։ Հա, ես խոսեցի հետը, ասեցի, որ Մելսը բաց արձակ ուրախ չի, որ սայթը չկա։ Ու համոզեցիր նրան։ Նրան դա քիչ էր ուզում։ Այդպես էլ կա, այդպես էլ կա։ Մամջան, ուղղակի տեսնում եմ Մելսի էմոցիաները, Մելսի վիճակը ու վստահ կարող եմ ասել, որ վշտի հետ չեն հաշտվի։ Կհաշտվի, դրա հետ էլ կհաշտվի, մի քիչ ժամանակ կանցնի, կմոռանա։ Դու ուղղակի պիտի կողքը լինես, որ զգա, որ իմ ասին հոգտանող կա։ Հո, ես էլ եմ հետ ասում։ Ապսը չկա բեր։ Հետևիցս, կանի անգամ խնդրեց, որ տուն դառնամ, որ իրանց հետ նոր տարին դիմավորեմ, բայց չէ, ես իմ ասածին մնացի, ու երեխուս սիրտը կոտրեցի, անգամ հնարավորություն չունեցա մի վերջին անգամ հետը հանդիպելու, Եվ ասելու, թե ինչքան եմ իրան սիրում։ Հե, արա, խոսա, շանտաժ ես անում։ Արա, ես գլխի ճարը տեսել ես։ Արա, փրկեք, սպանում ա։ Թող է, թող ես հրան պտի սպանեմ։ Այս պահվածքի համար ստիպած կլինեք, ոս ստիպանում։ Արեք դրաստ։ Թողեք, թողեք ես դրան պտի սպանեմ։ Սկարքի իրավիլի։ Ինչ տանում եք, տարեք, շապատա մեկ տանում եք, թող։ Հառա դրան տարեք, կոխեք են ծակը։ Ախ, ախ, գլուխս։ Ալյո բարը ձեզ, մատ կանչ գրանցեք։ Ախ, շոկի մեջ եմ, ինչի իմ դժվարությունները չեմ վերջալում։ Աստված բարկացավ, որ դուսը տեցիր Միկային։ Ես ուրուշի ընտանիքը փորձեցի փրկել, իմ երջանկությունը զոհտալով։ Ինչ ես անելու հիմա, Սոֆիա։ Ես երեխային ունենալու եմ։ Աստված թե լավ ավարտվի ես ամեն ինչը, հետագա սուգումներդ գոնե լավ լինեն։ Եթե հանկարծ դա էլ չլինի, ես ունենալու եմ ես երեխում։ Որ ամբողջ կյանքը տարապես։ Հա, ես պատրաստ եմ տարապել։
բայց չեմ հրաժարվի երեխուցս։ Սոֆիա ջան, խնդրում եմ քեզ, լավ մտածիր, սա շատ լուրջ խնդիր է։ Ես մտածել եմ, նույնիսկ որոշել եմ արև, ունենալու եմ ու վերջ։ Հա, ես եմ դրան խփել ու չեմ զղջում։ Ինչու է քաղաքացուն դաժանցեցի ենթարկել։ Որովհետև նման մարդիկ իրավունք չունեն ապրելու։ Ես բարի գործ եմ արել։ Ինչ կոնֆլիկտների մեջ եք ծեծվող քաղաքացու հետ։ Էդի արժանի էր դրան։ Լասեմ ավելին, պետք է սատկեր, ափսոս շուտ եկաք։ Պիտի միայն շնորհակալ լինեք, որ ժամանակին տղաները հասել և կանգնեցրել էին։ Թե չէ դուք լուրջ խնդիրներ էիք ունենալու։ Եվ դեռ պարզ չէ նա ինչ վիճակում է և ինչ բողոք է ներկայացնելու։ Ես թկած ունեմ համ իրա վրա, համ էլ այդ բողոքի։ Վիվիան տղուտ հարցերը ոչ եմ լուծելու, ոչ եմ լուծելու, մռմռցնելու եմ։ Հանգստացրու, որովհետև ինձ համար այս ամենը տեսնելուց հետո շատ հարցեր ծագեց։ Ինչի համար ես դու այստեղ հանգիստ վերընկել, իսկ երեխու սիրտը պայթում ալացա լինում։ Մտքերով է ընկել տիկին Ագնես։ Հիմարի մեկը։ Ճիշտ է, ես սկի մեջ եմ, բայց իմ ուղեղը նորմալ աշխատում է։ Ես շատ լավ եմ տեսնում, որ դու երեխուս չես վերցնում։ Դիտմամբ ես անում։ Դիտմամբ ես անում, որ երեխու սիրտը դրակի։ Չէ, ինչ եք ասում, ես ո՞նց կարող եմ երեխու հետ միտումնավոր այդպես վարվել։ Ես էս երեխուն շատ եմ սիրում։ Հա։ Պատկերացնում եմ, թե ինձ բացակայության ժամանակ ինչքան ես սիրում ու ոնց ես սիրում։ Դու երկար ժամանակով ինչ սկսել ես ինձ դուրս չգալ։ Ոնց արագ սիրտս մտար, այդպես արագ էլ դուրս եկար։ Ինձ խիստ մի դատեք, ուղղակի մի պահ աչքս կպել էր։ Այդ հեքիաթները կգնաս քո նման անուղեղներին կպատմես։ Տիկին Ագնես, խնդրում եմ ինձ մի հնարավորություն տվեք։ Այլևս ոչ մի հնարավորություն, լսում ես, դուրս գնա։ Անջատած եմ, չկարողան։ Շատ վատ զգացողություն ունեմ։ Ինձ թվում է մի կան դրան չի գտնի, բայց նենց կուզեի մի հատ գտնել ու լավ դաստար, այդ ժամանակ սիրտս կհովանար։ Լավ էլ է, Ադի։ Ինչ մամ, ես էլ դրան, որ դուրսում տեսնեմ, կհարցակվեմ վրան։ Չնայած վեղքը թվա, որ մի հատ էլ մարդ կգնի վրա։ Ինձանից էլ ես չես ասում։ Չէ մամ, ուղղակի ես չէի սպասում, որ դու այդքան շուտ կտրվես քո զգացմունքներին ու կդրաս այդքան։ Վերջացրա, նման բան չի եղել, ես տենց բան չեմ հիշում։ Մեր հարաբերությունները այն մակարդակի չէին, որ ես իր անկողնը հայտնվեի։ Բա այդ ո՞նց եղավ, մամ։ Ո՞նց կարա լինի ու դու չհիշես։ Այդ չեմ հասկանում։ Չգիտեմ։ Ես կպատասխանեմ։ Ալո։ Ախ, իմ թագուի, միայն քո ձայնը կարող է իմ վերքերին դարման լինել։ Անասուն, ամուսնուս մոտ ինչի ես ելույթ ունեցել։ Նա քո ամուսինը չի։ Դու մեծ սիրո մասին ես խոսում, բայց թշնամու պես ես քեզ պահում։ Այ թեջ։ Ո՞վ թե հեջ։ Այ լկտի, ես չեմ թողնի, որ դու իմ գլխին խաղեր խաղաս ու մարսես այդ ամենը։ Տղետ ինչ շան օրնակցել։
ես մազով հետ մնացի մահվան դռնից։ Միկան քեզ տեսել է։ Միկան ինձ հիվանդանոց է գցել, ու եթե դու չգաս իմ մոտ, ես կբողոքեմ։ Ո՞ւր է Միկաս։ Մամա, ինչ ա եղել։ Չեմ հասկանում, դու միշտ ես տենց դժգոհ դեմքով լինում։ Բոլորը զարմացած են։ Բոլորը թվում ա, թե ես շատ ուրախ եմ։ Բայց դաշտ չի։ Մտածում են երևի սեթը չկա, ու Մելսը հանգստացել ա, երջանիկը արդեն։ Ինչպես տեսնում ես, ես էլ ուրախությունից բարձ չեմ գալիս։ Ամեն դեպքում չեմ կարող ես ձեզ շնորհակալություն չհայտնել։ Ես ոնց տեսնում եմ, մարդ տեսակը մեջդ չի կորել։ Լավ է։ Մեզ ոչ մեկից պետք չէր սեթ հիմա։ Սայաթից ինչ լուրում ես։ Խեղճ մարդը տանջվում ա, որ ձեր անունն ա տվել։ Տարճտար, միևնույն ա, Թաթուլն ինձ վրա էր կանգառնելու։ Ձեզ անիմաստ պատմության մեջ ներքաշեցինք։ Չէ, չէ, ես ինքս քեզ առաջարկեցի իմ օգնությունը։ Բայց ոչ ես, ոչ էլ դուք չենք սպասում նման ավարտի։ Կատարվածը քննարկել է հիմա անիմաստը տղես։ Ես քեզ կանչել եմ, որպեսզի զգուշացնեմ, ինչքան հնարավոր է հեռու մնաս ու հեռու լինես Թաթուլի աչքից։ Իմանա կատաղած շան նման պատրաստ է հարձակվել յուրաքանչյուրիս վրա։ Շնորհակալ եմ, որ ասացիք։ Մեղք ես, ջահել ես, ընտանիք ես կազմել, հոգիդ խաղաղվեց վերջապես։ Զգուշ եղիր, Թաթուլի հարձակմանը չի ենթարկվես։ Ինչ որ բան գիտեք։ Չէ, չէ, պարզապես զգուշավորությունից ելնելով եմ ասում։ Անկեղծ ասած, լավ կլինի, եթե երկրից որոշ ժամանակ բաց կգաս։ Չէ, այդ մեկը չէ, ես փախնող տղա չեմ, ես ոչ մի տեղ չեմ գնալու։ Լավ, դե ոնց գիտես, ամեն դեպքում ուշադիր եղի, տես հետո չզղջաս։ Միկա, չես հավաճում։ Ինչ ես ստիպում, որ ես հազար մարդու խնդրեմ, որ քեզ ստեղից ազատեն։ Ես համոչում եմ, որ դրան սաղ թողեցի։ Ես գետին եմ մտնում այն մտքից, որ մերս… Միկա, ես չէի ցանկանա, որ դու դա իմանայիր։ Չեմ հասկանում այդպես ինչ ա կատարվում։ Ուզում եմ գնամ դրան սպանեմ։ Աղմուտ վելակը խիզ։ Ես դրան իմ ձեռներով եմ մորթել ու պապ կտնես։ Միկա, քեզ թվում ա, դա ես չէի կարող անել, բայց եթե այդ ձեռքերդ ուզում ես կեղտոտել, պիտի մի հատ հաշվի առնես, դիմացինը տովը, արժի դրա համար ձեռքերը կեղտոտել, թե չէ։ Պապետի մեզ ստորացրել ա, մեր անվան հետ ա խաղացել։ Ես թույլ չեմ տա, թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը խաղա իմ ընտանիքի անվան հետ, իմ մոր անվան հետ։ Միկա, բայց արի համաձայնվի, որ առաջին հերթին մայրդ ա մեղավոր։ Ինքն ա թույլ տվել, որ հիմա խայտառակ անում, թե իրան, թե մեզ։ Ափսոս, ես գետինն եմ մտնում։ Ես Վիվիենից նման բան չէի սպասում։ Մորիցս հիասթափվեցի։ Այդ ջահելի հետ լուրջ խոսել ա պետք, ու եթե նա այդ նկարներով, որ փորձում ա մեզ շանտաժ անի, եթե դա հանի հանրության առաջ, մենք ամոթից պետք է երևի երկրից փախնենք։ Ինքը կփախնի, մենք ոչ մի տեղ չենք փախնի։ Ութոլը փորձի մաման հանգարց այդ լակոտի հետ կապայի։ Երթվում եմ, խաչքի քաշան մորս վրա։ Տղետ քիչ էր մնում սպաներ ինձ, մազով փրկվեցի։ Ոնց ինձ չեմ ներում, ինչ գործ ունեի, ինչ գործ ունեի քո հետ, իմ սխալների պատճառով ընտանիքիս պատմության մեջ գցեցի։ Դու փոխարենի մասին մտածես, որ շուտ ապաքինվեմ, դրել ես տնեցիքիդ մասին ես մտածում։ Տականք, ինչ էր ամուսնուս մոտ բերանը դբացում։ Ինքը քո ամուսինը չի, ես եմ քո ամուսինը, ներկա ու ապագա։ Ձենդ կտրի, այս զզվելի։
Եթե քեզ շարունակես սենց ոտ պահել ինձ հետ, ես կգնամ ոստիկանություն ու կբողոքեմ։ Ինձ ամեն ինչ պարզ է, երևում է, թե դու ով ես, քիչ-քիչ դեմքը ցույց ես տալիս։ Ես շատ բարի եմ, ես դու իմ բարությունը չես գնահատում։ Եթե ես քեզ չսիրեի, հիմա վաղուց քաղմասուն տլեամանը երգել էի։ Հա, չես բողոքում, բայց սպառնում ես։ Աչքովդ ես տեսնում, ես ինչ վիճակում եմ։ Բայց ես շատ բարի եմ ու պատրաստ եմ ամեն ինչ մոռանամ։ Ես պատրաստ եմ քո համար իմ ձեռքերից ու ոտքերից զրկվեմ, մենակ թե դու իմ հետ լինես։ Լսի, ձենդ կտրի է, այնքան կեղծ ես։ Իսկ քո անվստահությունն ինձ վիրավորում է։ Եթե դու ինձ իրոք սիրեիր, վրեժի մոտ չէիր խոսի։ Ես տանը չէի քննարկի, մի կան չէր իմանա, ու այս ամեն ինչի միջով մենք չէինք անցնի։ Քո վրեժը ինձ հասցրեց, զզվացրեց, թողեց զզվերի այս։ Գետինն եմ մտնում, ոնց եմ ես մի կայ աչքերի մեջ նայելու։ Այդ երեխեք թո հասկանա, որ մենք ստեղծված ենք իրար համար։ Ես այլևս պատճառ չունեմ քեզ հետ ամուսնանալու, լավ իմացի։ Ոնց թե։ Եթե առաջ շանտաժ էիր անում, որ ընտանիքիս անդամների նկարները կցույց տաս, հիմա ինչ ես արա, ցույց ես տվել, էլ ես վախ չունեմ, ինչ ուզում ես արա, էլ չես կարա ինձ շանտաժը ենթարկես։ Ամենակարևորը կա, տղետ ինձ ծեծի է ենթարկել, ու եթե ես ցանկանամ, մի քանի տարով տղուտ կուղարկեմ բերդ։ Ինչ տականքն ես, ու դու հլը համարձակվում ես սիրուց խոսել։ Լսե, խելոք, ես ինչ անում եմ, անում եմ իմ սիրուց դրթված, որ դու իմ հետ ելնես։ Պահանջդ ո՞րն է, ասա ինչ ես ուզում, որ չբողոքես մի կայ դեմ։ Պիտի ամուսնանանք, պիտի ինձ հետ լինես, իմը լինես, թագուիս։ Պատկերացնում եմ, թե ինձ բացակայության ժամանակ ինչքան ես սիրում ու ոնց ես սիրում։ Դու երկար ժամանակով ինչ սկսել ես ինձ դուր չգալ, ոնց արագ սիրտս մտար, այդպես արագ էլ դուրս եկար։ Դուրս գնա։ Տիկին Ագնես, խնդրում եմ, ինձ մի հնարավորություն տվեք։ Այլևս ոչ մի հնարավորություն, լսում ես, դուրս գնա։ Բայց թողում արեց իրանի, բայց բան չկա, ես իմ սխալը կուղեմ, կգնամ ոցի լեզու կթափեմ, կխնդրեմ շատ երկար ու ուզածից միևնույնը կհասնեմ, նորից աշխատանքի կանցնեմ ու կվայելեմ Մելիքսեցյան ընտանիքի ջարդը, ու թե հարկ լինի խոզի առաջել ծնկի կգամ, բայց միևնույնը նորից կաշխատեմ իրանց տանը։ Որ դուրս եկաք, գիտեք ձեզ ինչ էր սպասվում։ Չէ, որտե իս պիտի իմանայի։ Մենք տեղեկություն ունենք, որ դուք եք ոստիկանություն կանչել։ Ինչ։ Ես ուղակի մի քիչ վախեցած էի, մտաղոքված, ու որպեսի ինձ ավելորդություններ թույլ չտայի, ես գտա, որ ավելի լավը ոստիկանություն զանգեմ, իմ ապահովության համար իհարկե։ Ինչից ելնելով ձեզ ծեծի ենթարկեց։ Ինքն ինչ է ասել։ Ամաչել է երեխես, ես երեխուս անվան հետ եմ խաղացել։ Կոնկրետ պատասխան դեռ չի տվել։ Երևի չի ցանկացել բերանբացություն անի։ Քաջո, ուզում եմ ասեմ, ինքը չի ուզեցել ասի, որ ես ինձ վատ եմ պահել, որ ինձանից այդ ամեն ինչ է եկել։ Դուք պետքա բացատրություն գրեք։ Իսկ եթե ես բողոք չունեմ, ի՞նչ բացատրություն գրեմ։ Գրեք, թե ոնց է տեղի ունեցել և ինչի համար։ Թե ես եմ մեղավոր, թե ինքը։ Ես չեմ բողոքում, թող այդ տղուն բաց թողնեն,
իմաստով որն է բողոքելու։ Չէ՞ թագուիս։ Ճիշտ է, ինչի բողոքես, եթե արդեն լավ ես քեզ զգում, ու եթե իրոք դուք երկուսն էլ մեղավոր եք։ Իմաստը։ Իմաստուն կին ունենալը ողքիդ հրկությունը։ Հա, ես նախորոք ասում եմ, որ ես բացատրություն կգրեմ, բայց բողոք չունեմ։ Դա։ Տատ, տատ, մամ, մամ, ասի տատ լավ չի։ Այ աստված, ինչ ա եղել։ Հա, տեսնեմ ինչ ա եղել։ Տատ ջան, տատ ջան, լեզ ուրը խմի։ Մումարա, թե ասա ինչի ա եկել ստեղ նստել։ Տատ, տատ հելա ասա, ոնց ես, ինչ է տա, ճուժումը տա։ Սով ես գնամ պարկել։ Մամ, տատ իմ տատ պարկել։ Ինչ ու լավա, հա, ու իմ տ Բարի, հենվիր, հենվիր, ինձ գնանք։ Չկան տեսվեմ, են գանշուտ են աշխար կգնանք։ Չկան մամ բան։ Արի, տատ ճան, խնդրում եմ, խնդրում եմ, գնանք։ Ավրես հարիս։ Հենվիր, հենվիր, ինձ հենվիր, ահա, գնացի։ Արի, ասա ինչ չէ, գնա� Իսկ հոքունը չի տանում, լավ կլինի գնաս պարկես։ Սովյան, եթե չի ասում, այդ նշանակմա, որ ես կարան հլը չքնեմ։ Սովյա, արեն ին տար կնեցրու, համ էլ դու կհանգստանաս։ Սովյան էսօր անտրամադիրա, երևի լացլա։ Չէ, չի լացել, ու անտրամադիր չի։ Արեն, գնալը բացվի, որ պարկես։ Լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր, ապեր։ Ակնհայտ ավատ տրամադրությունըդ։ Ինչ անեմ գոր։ Բժիշկներ ասել եմ, որ հսկողության տակ պիտի լինես։ Գիտեմ գոր, մեկ մտացում եմ վիրահատություն անեմ, հետո հասկանում եմ, որ մեզ գումարների հետա կապված։ Ու հետո պարս չի վիրահատությունց հետո լավ կլինի, թե չէ, ինչ անեմ գոր։ Սովյա, բժիշկներն ասել են, չէ, որ իրենց հսկողության տակ պիտի լինես։ Բայց ես հասցրել եմ նրան սիրել։ Եթե իմ կարծիքն ես ուզում իմանալ, երեխայից պետք է ազատվել։ Ազատվեմ երեխուց, հա։ Հասկանում եմ, բայց եթե երեխան խնդիր ունեցավ, համ ինքն է տանջվելու համ դու։ Ճիշտ կլինի ազատվելը, բայց վերջնական որոշումը իհարկե քոնն է։ Այդպես էլ կվարվեմ։ Բայց լավ մտածիր, որ հետո չզղջաս։ Ես հրաշ կաղջիկ։ Ես հրաշարի լինելու հիմարետրերով հեռու եմ։ Տանը մարդ կա։ Ձեր մոտ էլ այդ նույն խարը վիճակնա։ Ինձ թվում է ես կարոտով եմ մնալու երջանիկ ու ուրախ խորերի մեր տանը։ Դու դեռ շատ երի տեսարդ աղջիկ ես, որպեսի տանը փակվես ու ընկնես դեպրեսիայի մեջ։ Իմ ունեցածն էլ ստա է։ Դու մի մոռացի, որ նաև ինձ ունես, ով չի թողնի, որ դու քեզ ստեղ սպառես։ Արի, ես քեզ տանում եմ իմ հետ։ Է, Մարկո։ Ես քեզ լուրջ բան եմ ասում։ Ես քեզ ուզում եմ տանամ ես տխուր տնից։ Կներես, որ տենց եմ արտահայտվում, բայց իրականում դու այն վիճակում ես, որ լուրջ օգնության կարիք ունես։ Ոչ թե մնաս ստեղ ու խորասուզվես այս ճահիճի մեջ։ Եթե իմ կարծիքն ես ուզում իմանալ, երեխայից պետք է ազատվել։ Եթե երեխան խնդիր ունեցավ, համ ինքն է տանջվելու համ դու։ Ճիշտ կլինի ազատվելը, բայց վերջնական որոշումը իհարկե քոնն է։
Լավ մտածիր, որ հետո չզղջաս։ Ճիշտ ժամանակին կանգ առնելն է։ Իգոր ջան, հիմա խնդրում եմ, ավարտի քեզ, հանգստացի։ Համբալը չի բողոքել, հա։ Լավ տղա է խաղում, էլի։ Միկա, ես դրա հարցերը կլուծեմ, դու քո գործով զբաղվի։ Չէ, պապա, ես դրա հարցերը կլուծեմ, դու պիտի հավասարվես դրան։ Չէ, Միկա, թույլ չեմ տա, որ դու զբաղվես դրա հարցերով, որ նորից այդ մեզ ոստիկանությունու։ Ես հիմա մտքի գնամ տուն, մամայի հետ կխոսեմ առաջինը, այ հետո կորոշեմ, թե ինչ եմ անում։ Լավ, մենակ խնդրում եմ, մամային շատ չճանշես։ Այ պապ, էլ ինչ մամ, մամ մնաց, չի չեմ անում, ասենք տանից էլի։ Միկա, այդքան դաժան մի եղի։ Ես տապրություն ես այնքան մեծա, որ աչքիս ոչ մի բան չի երևում։ Լավ, լավ, արի գնանք մեքենան։ Ինչ ես ասում, Միկա, չգա մամայի հետ խոսեմ։ Գաս, ինչ խոսես, պապ։ Դե ասեմ, որ եթե ուզում ես քեզ փորձանքի մեջ չգցի, այդ ջահելից հեռու մնա։ Այդ պապ, ինքը ուզած չուզած հեռու է մնալու, էլ այդ ես եմ քեզ խոսք տալի։ Են տողու մոտելը նեխա այդ արակ եղանք։ Ինչ տղա։ Դե են, որ Ադրիանայի հետ հանդիպում է։ Էդ ինչ կապ ունի։ Դե այդ պահին կատաղած հարցակվել է իմ ամայի վրա, նա էլ ներկա էր, չկարողաց էին զսպեն։ Էն ասա, հանրապետությունով մենք խայտառակ եղանք, էլի։ Գեղեցիկ եմ, երիտասարդ, հարուստ, ունեմ արդեն լավ աշխատանք ու զավակ, թվում է, թե պիտի երջանիկ լինեմ, բայց ես երջանիկ չեմ, իսկ պատճառն այն է, որ չեմ կարողանում Միկային հանել իմ սրտից։ Միկային Սոֆյան տարավ ինձնից ու քանդեց թե իմ, թե Միկայի կյանքը։ Դրա համար ասել եմ ու ասում եմ, Սոֆյան չպետք է երջանիկ լինի, ինքն էլ մեզ նման պիտի միշտ տանջվի ու չգտնի իր երջանկությունը։ Կներես, որ սպասեցնել տվեցի, լսում եմ։ Ես եկել եմ հղիությունս ընդհատելու։ Քանի շուտ ա ուզում եմ խուսափել ճակատագրական սխալից։